ԱՄՆ-ի հետաքննությունների դաշնային բյուրոյի ղեկավար Ջեյմս Քոմին նոյեմբերի 6-ին ԱՄՆ-ի կոնգրեսին հղած նամակում կրկնել է, որ դեմոկրատական կուսակցությունից նախագահի թեկնածու Հիլարի Քլինթոնին մեղադրելու հիմքեր չկա։ Նա նշել է, որ Քլինթոնի էլեկտրոնային նամակագրությանը վերաբերող հուլիսին արված ուսումնասիրության եզրակացությունը մնում է ուժի մեջ, այսինքն նորից պնդել է, որ մեղադրանք հարուցելը հիմնազուրկ է։ Երկրորդ ուսումնասիրությունը եւս հանգել է նույն եզրակացությանը։ Հիլարի Քլինթոնը պետքարտուղարի պաշտոնում աշխատելու ժամանակ 2009-2013 թվականներին անձնական էլեկտրոնային հասցեն օգտագործել էր ծառայողական նամակագրության համար, ինչը մեկնաբանվել էր ինֆորմացիայի անվտանգության ամերիկյան կանոնների խախտում։ Հետաքննությունների դաշնային բյուրոն ուսումնասիրել էր այդ հարցը։ Հուլիսին անցկացված հետաքննության արդյունքում հայտարարվել էր, որ Հիլարի Քլինթոնին մեղադրելու հիմքեր չկան։ Սակայն ԱՄՆ-ի նախագահի ընտրության օրից նոյեմբերի 8-ից 2 շաբաթ առաջ, հոկտեմբերի 28-ին Ջեյմս Քոնին նորից հայտարարել էր, որ հետաքննությունների դաշնային բյուրոն կարող է վերսկսել ուսումնասիրությունը, քանի որ նոր փաստեր են ի հայտ եկել։ Բայց անցյալ կիրակի Ջեյմս Քոմին կոնգրեսին հավաստիացրեց, որ հետաքննությունների դաշնային բյուրոն շուրջօրյա աշխատել է ուսումնասիրելով ի հայտ եկած նոր էլեկտրոնային նամակները, բայց նորից չեն հայտնաբերել հիմքեր նրան մեղադրելու համար։ Հիլարի Քլինթոնի քարոզարշավի հանրային կապերի պատասխանատու Ջենիֆեր Փալմիերին օդանավում լրագրողներին ասել է, թե ուրախ են, որ խնդիրը լուծվել է։ Սակայն հանրապետական կուսակցությունից նախագահական թեկնածու Դոնալդ Թրամփը նախընտրական իր քարոզարշավում շարունակում է օգտագործել այդ թեման եւ մեղադրել իր հակառակորդին։ Դեթրոյթում կայացած ընտրողների հետ հանդիպմանը Թրամփը հայտարարել է, թե Հիլարի Քլինթոնը պաշտպանվում է կեղծարար համակարգի կողմից։ 650,000 էլեկտրոնային նամակները հնարավոր չէր ուսումնասիրել 8 օրվա ընթացքում։ 650,000 new emails in 8 days. You can't do it, folks. Hillary Clinton is guilty. She knows it. The FBI knows it. The people know it. Հիլարի Քլինթոնը մեղավոր է։ Նա գիտի դա, հետաքննությունների դաշնային բյուրոն գիտի դա, ժողովուրդը գիտի դա, հայտարարել է Դոնալդ Թրամփը, ընտրողներին կոչ անելով արդարության հասնել քվեատուփերի մոտ։ We're bringing the cars back. So long, everybody. ԱՄՆ-ի նախագահի ընտրությանը 48 ժամից քիչ է մնացել, թեկնածուները վերջին հանդիպումներ են անցկացնում ընտրողների հետ։ Նոյեմբերի 6-ին Հիլարի Քլինթոնը հանդիպումներ է ունեցել Նևադայում եւ Միչիգանում։ Կիրակի օրը Նյու Հեմփշիրում կայացած հանդիպմանը Հիլարի Քլինթոնը չի անդրադարձել էլեկտրոնային նամակների թեմային։ Նա կոչ է արել մասնակցել քվեարկությանը։ Մեր ապագան մեր ձեռքերում է։ Որևէ մեկը, ով ասում է, թե պատրաստվում է մի կողմ կանգնել կամ դա նշանակություն չունի, իրականում չի հասկանում այս ընտրությունների գինը։ Եթե ձեր երեխաները կամ թոռները հարցնեն, ինչ էիք անում 2016-ին, հուսով եմ դուք կարող եք պատասխանել, որ քվեարկել եք ավելի լավ, ապահով եւ ուժեղ Ամերիկայի համար։ Իսկ Թրամփը հանդիպումներ է ունեցել թեժ պայքար սպասվող 6 նահանգներում՝ Ֆլորիդա, Հյուսիսային Կարոլինա, Օհայո, Մինեսոտա, Փենսիլվանիա։ Այն բանից հետո, երբ հետաքննությունների դաշնային բյուրոյի ղեկավարը կիրակի օրը կոնգրեսին հավաստիացրեց, որ Հիլարի Քլինթոնին մեղադրելու հիմքեր չկան, այսօր առավոտյան ասիական եւ եվրոպական ֆինանսական շուկաները բացվել են բաժնետոմսերի գների աճով։